Կարդա չգիտես Գյուղապետես ընտրվել Մանուկյան։ Դե Գյուղապետը ներում ար պարտադիր կարտալ իմանալ։ Բա պարտադիր չի։ Ես առաջ անգամ լսում եմ Գյուղապետը ներում ար պարտադիր կարտալ իմանալ։ Լավ լաս այդպես ճուխտա։ Իմ դուրս գալու դիմումն է Մանուկյան, ուզում եմ դուրս գամ։ Դուրս գալու։ Հա։ Է դուրս արի։ Դուրս գամ։ Բայց շուտ կգաս։ Դուրսնել անձրևա գալի, վրետ մի բան չմրցես։ Մանուկյան, ճիշտ չհասկացար, ուզում եմ գործից դու։ Հա, գործից դուրս գաս, խի։ Պրամոյ ասեմ։ Ուզում ես պրամոյ ասա, ուզում ես հերվից ասա։ Ուզում ես գնեն գյուղի ծերից գումարա ասելու բարի։ Պրամոյ ասեմ, ես էլ եմ ուզում գյուղապետ դառնամ։ Հա, այսինքն դու ոչ թե գործից ես դուրս գալի, այլ իմ դեմ ես դուրս գալի, հա այդ տղա, բախալս դու։ Ադե Մանուկյան, ինչ անեմ, մի ձև պտի պահեմ ընտանիքս, թե չէ։ Հետ դու ընտանիք պահելու պրոբլեմ ունես։ Հա։ Դես պասի մութ ընգնի, տար մի տպահի, ես էլ կոգնեմ։ Ադե լավ էլի Մանուկյան, ես քեզ լուրջ բան եմ ասում, դու ձեռ ես առնում։ Կամ ստորագրի, կամ էլ արտահերտ ընտրություններ ենք անում գյուղում։ Ինչ ընտրություն։ Նորմալ արտահերտ ընտրություններ։ Ընտրություն պետք չի, այ չինգաչուկ կցենք։ Այ չինգաչուկ, այ Մանուկյան ջան, ասում նորմալ արտահերտ ընտրություններ անենք։ Այ տղա, չինգաչուկը ավելի թափանցիկա։ Լավ, բայց ով հաղթեց ենեք գյուղապետը։ Եղավ։ Արի։ Չինգաչուկ։ Ահա, ես հաղթեցի։ Էդ ո՞նց։ Իմը մկրատա քունը թուղթ։ Այ տղա, էդի 20% ա, էսի 50% ա, սենց որ մյատ տվել եմ է, հաղալասում։ Հաղնեմ, հա, էդ ես ուզում, հենա սաղ գյուղը թախել է, էլ ինչ գյուղապետ ես, մի քանի ընտանիք էլ մնացել են, էլ տոմսը ձերները սպասում են, որ գնան Ռուսաստան։ Ի, էդ ինչ լավ բան ասիր։ Ինչ դա լավ, մնալու ենք մենակ ես ու դու։ Է, բա լավ էլի, կենենք արևոտները, Մայկա Տրուսիկը ու ազատման կգանք մեզ համար։ Լավ էլի Մանուկյան, ես քեզ լուրջ բան եմ ասում, դու էլի հանակի ես տալի, չգիտեմ, հազարատ խնդիր կա գյուղում, ոչ մի բանով չես հետաքրքրվում, ոչ մի ձեռ… Ի՞նչ խնդիր։ Մարզպետարանից են զանգել։ Որինչ։ Ուզում են գան ստուգումների։ Էտող կան։ Եկը կան կստուգեն։ Թոգան ստուգեն։ Մեկը ոչ իմ գլխին, ոչ իր կա, ոչ էլ քու։ Թե քունը կա։ Հա, կա։ Են քու հարևան Գայանը գյուղնախարություն բողոք ա գրել, խաբար ես։ Որինչ։ Ասում ա, անմարդ կնիկ եմ, ոչ սալարկա ա հատկացնում, ոչ տրակտր ա հատկացնում վարուցանքին, ասում ա 10 տարի ա գյուղապետ ա, մի անգամ մի հարցով ձեռ չգցեց։ Շուտ։ Էրեք առավոտ գյուղապետարանում էր, ուղի 40 րոպե ձեռ եմ գցել, էլ ինչ ես ուզում։ Ես զարմանում եմ, մարդ էլ իրա գյուղի ժողովրդից վախենա, խի ես ախրանիկները գցում, հետևից էդ հելնում գյուղով ֆռռում։ Այ տղա, 100 հոգի ուզող ունեմ, 1000 հոգի չուզող ունեմ։ Հələ մի րոպե, 100 հոգի ուզող ունես, 1000 հոգի չուզող։ Հա, բայց այդ ո՞նց գյուղապետ ընտրվեցիր։ Դեն 1000 հոգին անվավեր։ Հա, անվավեր ես, մենակ խոստանալիս ես լավ, ընտրություններից առաջ մեծ-մեծ խոստումներ էր տալի, ես կանեմ, ենք կանեմ, գազը կքաշեմ, քաշեցիր գազը։ Քաշեցի։ Գազը քաշեցիր Մանուկյան։ Ասի քաշեցի։ Հələ որ ասում ա քաշեցի։ Այդ տղա դու գազ չունես։ Չէ, էնով ունի, որ ես ունենամ։ Դե ասեցի չարեցի, չեղա որ քաշեցի։
Կերելես սաղ գյուղը, Մանուկյան, սաղ գյուղը հաթաթ ծախել ես, կերել ես, քանի հատ տրակտեր կար։ Չգիտեմ։ Ես գիտեմ, իրեք հատ սովետի վաղթ էր մնացել, երկու հատ մարսպետարանը տվեց, մի հատ էլ ես վերջում գյուղով հավաքվեցինք առանք, քանի հատ տրակտոր եղավ։ Ես ավես չգիտեմ, ինձի խնձորները բացատրեք։ Խնձորներով բացատրեմ։ Իրեք հատ խնձոր սովետի վաղթվանից է մնացել, երկու հատ խնձոր մարսպետարանը տվեց, մի հատ էլ խնձոր առանք Օբշի գյուղով, քանի հատ խնձոր եղավ։ Վայ, թե քեմ մերեսի, մի կիլո խնձորի համար հետդ բազար ես անում, բոյցը տա մարջի, բոյցը։ Ով, չգիտեմ, Մանուկյան, չգիտեմ, հրապարակում համերգ ես կազմակերպում, Երևանից երկիշներ ես բերում, չգիտես, որ մինչև դու չգնաս, ժողովուրդը չի հավաքվելու։ Խելքու միտք ես թողում, ընկերած սար հետևիցս։ Ընկի առաջս ար հետևիցս։ Ընկի առաջս ար հետևիցս։ Եկա։ Ընկերս ուրա։